Un vari 30-ին արտարոց դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Շամշյան կոմի հաղորդումամբ ժամը 02:15-ի սահմաններում Երևանի բնակիչ 43-ամյա Միկին հազանգել է ոստիկանություն եւ հայտնել, որ ջրվեժում գործող հյուրանոցային համալիրներից մեկի մոտ երկու տղամարդ առևանգել են իրեն, հափշտակել եղած գումարը եւ ատրճանակով սպառնացել։ Տեղում ոստիկաններին կինը հայտնել է, որ նույն օրը ժամը 00:20-ի սահմաններում Երևանի Բագրատունյանց պողոտայում իրեն են մոտեցել անծանոթ երկու տղամարդ եւ պայմանավորվել, որ 30,000 դրամի դիմաց գնան Մոցարտ հյուրանոցային համալիր, որտեղ Մոցարտի հնչյունների ներքո սեռական հարաբերություն կունենան։ Ինքը համաձայնվել է եւ նստել նրանց ավտոմեքենան, սակայն Մոցարտի փոխարեն իրեն տարել են ջրվեժ գյուղ։ Դաշտամիջան հատվածում կայանել են ավտոմեքենան եւ նրանցից մեկը իր կամքին հակառակ իր հետ սեռական հարաբերություն է ունեցել, իսկ մյուս տղամարդը ավտոմեքենայի մեջ իր վրա տրճանակ եղել եւ սպառնալիքով վերցրել մոտ եղած 48,000 դրամը։ Այնուհետև իջեցրել են ավտոմեքենայից, թողել դաշտամիջան հատվածում ու մեքենայով հեռացել։ Շամշյան կոմի տեղեկություններով ոստիկանները պարզել են ենթադրյալ կասկածյալների ինքնությունը եւ մեքենայի մատնիշը։ Ոստիկանները կասկածյալներից մեկին հայտնաբերել են Կոտայքի մարզի գյուղերից մեկում եւ վերման ենթարկվել։ Ձեռնարկում են միջոցառումներ նրա հանցակցին եւ հանցագործության գործի կատարճանակն ու կնոջից կողացված գումարը հայտնաբերելու ուղղությամբ։